Здравствуйте, Аркадий. Это Владимир Владимирович Путин. С днем рождения. Желаю вам правильно питаться и заниматься карате. А сейчас специально для вас споют Басков с Галкиным. Happy birthday to you, happy birthday to you. Привет, Амала, Аркаша! Это Равшана тебе звонит. С днем рождения! Желаем тебе крепкого здоровья, мана, и любви тебе желаем большой, мана, чтобы секса много, мана, было. Приветствую тебя, Аркадий! Это Владимир Вольфович тебе звонит. Желаю тебе всего того, чего ты себе пожелаешь. Любви и счастья, крепкого здоровья. С днем рождения тебя, однозначно. Բարև ձեզ։ Ես Տիգրան Հակոբյանն եմ։ Դրոշներից կռահեցիք, որ գտնվում եմ Իսպանիայի Վալենսիա քաղաքում, Իգեր Դուբինյան։ Անպայման ուզում էի շնորհավորել ձեզ ձեր ծննդի կապակցությամբ, չնայած մեր միջև եղած տարածությունը շատ մեծ է, բայց ես չէի կարող մոռանալ ձեր ծնունդը։ Շնորհավորում եմ ձեզ, ինչպես իսպանացիներն են ասում, feliz cumpleaños։ Շուտով կհանդիպենք Հայաստանում։ Здравствуйте, Аркадий Александрович. Это Марина. Вы меня узнали? Я посещала Зеленый зал 96 по 99 год. Сейчас живу во Франции. Аркадий Александрович, я узнала, что у вас юбилей, и хотела присоединиться к поздравлениям, пожелать вам здоровья, счастья, успехов во всем и поблагодарить вас за вашу поддержку в те годы, которые очень трудно, конечно, забыть. Спасибо большое. Целую и с днем рождения. Пока. Аркадий Александрович, я вас очень люблю, вас поздравляю с днем рождения. Дай Бог вам много лет жизни, дай Бог вам здоровья, чтобы вы всегда были бы такой жизнерадостный, молодой и красивый. Happy birthday! Люблю вас! Բարև ձեզ, պարոն Դուբինյան, Արտուրն եմ, 2000 թվականին խաղացել եմ Պոլիտեխնիկի Բրավո ակումբում, հիմա գտնվում եմ Բելգիայում, Օստենդ քաղաքում։ Շնորհավորում եմ ձեր ծնունդը, ցանկանում եմ ձեզ ամենալավն ու բարին, հուսով եմ այս տարի ամռանը կտեսնվենք։ Ցտեսություն։ Ես երգչուհի Ժաննան եմ։ Այժմ բնակվում եմ Ֆրանսիայում, Մոնպելիե քաղաքում։ 2000-ից 2002 թվականներին մասնակցել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտում կազմակերպվող միջոցառումներին և ներկայացրել եմ ֆինանսական ակադեմիա։ Իհարկե, իմ ելույթներով։ Այս ինձ համար էլ գեղեցիկ անակնկալի գաղափարը Սաշա Գրիգորյանինն է։ Շնորհակալ եմ նրան, որ ինձ համար հնարավորություն է ստեղծել շնորհավորելու մեր սիրելի պարոն Դուրինյանին իր հոբելյանի առիթով։ Պարոն Դուրինյան, ցանկանում եմ, որ միշտ լեցուն լինեք այսպիսի մեծ եռանդով ու երկար տարիներ ձեր ներկայությամբ լցնեք ձեր հարազատների ու մտերիմների կյանքը։ Que ce nouvel anniversaire apporte du bonheur, de la santé et de la joie en quantité. Puisse la vie être douce et combler ton cœur de tout ce qu'il désire. Non seulement aujourd'hui, mais chaque jour de l'année. Joyeux anniversaire. Բարև ձեզ, ես Ռոման Մանուչարյանն եմ։ 97-ից 2002 թվականներին սովորել եմ Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտում։ Նույն ժամանակահատվածում եղել եմ միջբուհական ուսումնական կենտրոնի անդամ, ինչպես նաև Պոլիտեխնիկական ինստիտուտի Բրավո ԿՎՆ-ի ու ՀԱՅ-ի ակումբի անդամ։ Ներկայումս բնակվում եմ Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայի մարզի Կլին քաղաքում։ Պարոն Դուրինյան, շնորհավորում եմ ձեզ ձեր ծննդյան օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ ձեզ երկար-երկար տարիների կյանք, առողջություն, հաջողություն։ Թող որ ժպիտը ձեր դեմքից երբեք-երբեք չպակասի։ Միշտ լինեք այդպես երիտասարդ և ժպտերես։ Միշտ ձեզ հիշում ենք, կարոտում ենք։ Եղեք երջանիկ, ցտեսություն ձեզ։ Բարի երեկո բոլորիդ։ Գուշակիր կերպարանքը ցանկանում եմ Արկադի Ալեքսանդրովիչ, չգիտեմ, 93-94 թվականներին էի այցելում կանայց դահլիճ, անուն մի ձայնագրություններ էլ էինք անում հետո, Սուսիկի հետ, չգիտեմ, հիշում եք, թե չէ, մի խոսքով ինչ որ է։ Շնորհավոր ձեր տարեդարձը։ Շատ ուրախ եմ, որ ինձ էլ տեղապահեցին, որ ինչ որ չափով կկարողանամ մասնակցել հեռակա կարգով այդ ամենին, ինչ որ կատարվում է ձեր տարեդարձի հետ կապված։ Ցանկանում եմ այն, ինչ որ կա ձեր հոգում ու սրտում ու չեք կարողացել մինչև հիմա կատարել ինչ-ինչ պատճառներով, բայց կցանկանամ, որ իրականացվեն։ Ճիշտ ասած, առիթ էլ երբեք չենք ունեցել հանդիպելու, բայց շատ կցանկանամ իմ առաջիկա այցելություններին Հայաստան հանդիպել ձեզ հետ և մնացածի, ովքեր որ այդտեղ եք, ովքեր որ հեռվից եք մասնակցում, մի խոսքով, կարոտում եմ բոլորիդ, հիշում եմ մասամբ բոլորիդ և հուսով եմ, որ հանդիպենք դեռ։ Համբուրում եմ բոլորիդ։ Բարի երեկո։ Չաո։ Ռաֆ Սահինյան, 1993-96 թվականներին Պոլիտեխնիկ ինստիտուտի կանաչ դահլիճում տնավորված հայ-շվեյցարական Առագաստ երիտասարդական ակումբի վարչության անդամ, շոուների պատասխանատու, ինչպես նաև 1994-97 թվականներին կանաչ դահլիճում տեղակայված Սահինյան դիսկո ակումբի նախագահ։ Թանկագին Դուրինյան ջան, սրտանց շնորհավորում եմ հոբելյանի առթիվ, ցանկանում եմ առողջություն և երկար տարիների կյանք։ 20 տարի առաջ սկիզբ առած մեր գործնական շփումները շատ արագ վերածվեցին մեծ ընկերության, և ես երախտապարտ եմ քեզ, որ ինձ համոզեցիր քո տնօրինության տակ գտնվող կանաչ դահլիճում բացել դիսկո ակումբ, որը և իր որոշիչ ազդեցություն ունեցավ իմ հետագա գործունեության վրա։ Քանի որ այժմ ընտանիքովս հանդերձ բնակվում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, շատ եմ ափսոսում, որ այսօր անձամբ չեմ գտնվում այս դահլիճում, և ինձ համար միակ հնարավորությունը դա վիդեո շնորհավորանք ուղարկելն է։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ և ցանկանում ամենայն բարիք։ Հարգելի պարոն Դուրինյան, շնորհավորում եմ ձեր 70-ամյակի կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ առողջություն, նորենոր հաղթանակներ, հաջողություններ, միշտ և միշտ ձեզ հիշող Ելենա Դեմիրճյանը։ Բարև ձեզ, պարոն Դուրինյան ջան։ Ես Մարգան Արևիկն եմ, սովորել եմ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում 1999-ից 2005 թվականներին սոցիոլոգիայի դեպարտամենտում։ Անչափ ցավում եմ, որ այսօր չունեմ այդ հնարավորությունը լինելու ձեզ հետ, ձեր բոլորի միջավայրում, բայց շատ շնորհակալ եմ Սաշայից, որ ինձ տեղյակ պահեց այս հնարավորության մասին, և ես կարող եմ իմ շնորհավորանքի ուղերձները հղել ձեզ Սանկտ Պետերբուրգից։ Թանկագին պարոն Դուրինյան, շնորհավորում եմ ձեզ հոբելյանի կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ ամենակարևորը առողջություն, երջանիկ ակնթարթների անսահման բազմություն, ընտանիքում միայն միաբանություն, իսկ անձնականում միայն ու միայն ներդաշնակություն։ Անհոգ տարիներ են մեզ ձեզ հետ կապում, մարդկային շփման անսահման մեծ փորձ։ Դուք այդ ամենում մեծ ներդրում եք ունեցել ու կարծում եմ ներկաներից յուրաքանչյուրի կողմից դա անչափ գիտակցվում, գնահատվում ու արժևորվում է։ Ես ցանկանում եմ, որպեսզի այն էներգիան, որը ձեզնում այդքան անսպառ է, որը շատ հաճախ մեզ բոլորիս ոգևորում է, ձեզ երբեք չլքի ու ձեզնում երբեք չսպառի։ Մեկ անգամ ևս հղում եմ ձեզ իմ ամենաջերմ մաղթանքներս, իմ ամենաանկեղծ ցանկություններս, երկար տարիների կյանք եմ մաղթում ձեզ, մեզ բոլորիս հետ միասին, ոմանց հետ նաև հեռավորության վրա։ Դուք միշտ մեր հոգում եք, միշտ մեր սրտում եք։ Շնորհակալություն ձեզ, որ եղել եք մեր կյանքի մի մասը։ Համբուրում եմ ու մեկ անգամ ևս շնորհավորում, շնորհավոր, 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 շնորհավոր։